Հայերի ֆենոմենը առանձնահատուկ է։ Իսկ ահա տեղում եղած կովկասյան թաթարները, այսինքն ապագա ադրբեջանցիները, նրանք հիմնականում ցածր աշխատանքային այսպես շերտն էին կազմում եւ հետաքրքիր է, որ դեռ 1886 թվականի այդ ծխական հաշվեգրման տվյալներով, որը նախնական մարդահամար պայմանական անվանենք, նրանց մեծ մասը նշում էին որպես բատրակներ։ Այսինքն նրանք աշխատում էին, օրինակ, ռուս եւ հայ գործարարների, մասնագետների մոտ եւ կատարում էին ավելի այդպես տարրական աշխատանքներ։ Մենք դարձանք վճռորոշ գործոն Բաքվում եւ պատահական չի, որ այստեղ, օրինակ, եղած ընկերությունների այդ առևտրի եւ արդյունաբերության ոլորտում, այսինքն տնտեսական գործունեություն իրականացնող կազմակերպությունների 58%-ը Առաջին աշխարհամարտի նախօրյակին պատկանում էր հայերի։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։